պաշտպանությունը եւս մեր մշակութային որպես կառույց մեր մասնիկը ներդնելու, քանի որ այն Հայաստանում ի վերջո իրականացնում է շատ հզոր եւ մեծ արդյունքություն, այն խողովակն է, որտեղ որ ֆիլտրվում են մեր ապագա արվեստի մշակույթի կրողները եւ դառնում են ի վերջո արժանի նվիրյալներ մեր հայրենիքի։ Եվ մենք եւս ունենք որոշակի, այսինքն մեր կողմից փոքրիկ շնորհակալություններ, եւ առաջին պատվոգիրը կուզենանք հանձնել պատվոգիրը ունեն գործարար Արմեն Պաթոյանին, Արտեմ Պաթոյանին, Հայաստանի Հանրապետություն տարիներ շարունակ բազմաթիվ կրթական, մշակութային ծրագրեր իրականացման աջակցելու համար։ Շատ կարևոր է, անկախ նրանից մենք որ փոխանցում ենք դրանք։